Jesus, Son of God, Աստծո որդի, we bow in our hearts before you. Մեր սրտերում խոնարհվում ենք քո առջև. You alone are Savior and you alone are Lord. Դու ես միակ մեր Տերը ու դու ես միակ մեր Փրկիչը. We are gathered here Sunday morning to worship you. Եվ այս կիրակի առավոտյան մենք հավաքվել ենք քեզ երկրպագելու. With every believer in Yerevan, in Armenia and all over the world. Երևանում, Հայաստանում եւ ողջ աշխարհում եք բոլոր հավատացյալներն ենք եկել. Receive our worship. Ընդունիր մեր երկրպագույսը. We praise you. Մենք քեզ փառք ենք տալիս. Thank you. Եմ
that you gave our life so we could live. Որ դու տվել ես մեզ կյանք, որ կարողանանք ապրել։ And you promised to be among us. Եվ դու խոստացել ես լինել մեր մեջ։ Whenever we are gathered in your name. Որտեղ էլ որ մենք քո անվան հավաքվենք։ So we proclaim today. Եվ այդ պատճառով մենք հրճակում ենք այսօր։ And we gather in the name of Jesus. Որ մենք հավաքված ենք այստեղ Հիսուսի անունով։ In the name of Jesus Christ. Հիսուս Քրիստոսի անունը։ Our only Lord. Միակ Տերը, our only Savior. Միակ Փրկիչը. Amen. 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 Փառք Տիրոջը. Amen. Եկեք իրար հետ միասին բարձր ծափարություն. Amen. Praise God. Փառք Աստծո. He is good. Նա լավն է. And His mercy endures forever. Նա բարի ու նրա ողորմությունը ավիճան է. Amen. Thank you so much. Շատ շնորհակալություն ձեզ. You did so good this morning. Դուք այնքան լավ գործ արեցիք այսօր. Let's praise the Lord for them. Եկ Տիրոջը փառքն ծափարությունով նրանց համար. Wonderful, wonderful. Հիասքանչ, հիասքանչ. Amen. Amen. And please, before you sit down, եւ խնդրում եմ միջև նստելը. Turn to your neighbor and say. Շրջվիր կողքինիդ եւ ասա. You look so fresh today. Այնքան թարմ ես այսօր. Please sit down, everybody. Եվ խնդրում եմ ամեն մեկը տեղավորվեք. And it is, of course, again a great, great joy for me. Եվ իհարկե նորից ինձ համար մեծ ուրախություն է. To be in Yerevan. Լինել Երևանում. The friendliest city in the world. Աշխարհի ամենաանկերական քաղաքի մեջ. Amen. Amen. And of course, to meet with all of you. And to be in this wonderful, wonderful temple of God. Worship God together with you. And share the word of the Lord. I am so thankful for the deep and warm relationship that we have with Word of Life Yerevan. Փոխհարաբերությունները, որ մենք ունենք Կյանքի խոս Երևանի հետ։ And for my personal friendship with Pastor Arturo. Եվ իմ ընկերական, անձնական ընկերական հարաբերությունների, որը ունեմ Հովիվ Արտուրի հետ։ He is such a hero in Moscow. Գիտես, Մոսկվայում նա այնպիսի հերոս է։ And I believe. Եվ ես հավատում եմ։ You have the best pastor in the whole world. Որ դուք ունեք այս աշխարհում ամենալավ Հովիվը։ Amen. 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 I believe that. Ես հավատում եմ դրա։ You are the best pastor in the whole world. Դուք ամենալավ Հովիվը ունեք, որ այս աշխարհում կարելի է գտնել։ We are so happy every time he comes to us also. Եմ ենք այնքան ուրախ ենք լինում, երբ որ ամեն անգամ նա գալիս է մեզ մոտ Մոսկվա։ We spent some days together last week in Sweden. Անցած շաբաթ իրար հետ միասին Շվեդիայում մի քանի օրեր անցկացրեցինք։ It's always such an encouragement. Եվ միշտ այնպիսի քաջալերում է։ To spend time with Pastor Arturo. Հովիվ Արտուրի հետ ժամանակ անցկացնելը։ Amen. So thanks to all of you. Amen. Այնպես որ շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Լուսինե։ And all the leaders. Եվ մնացած բոլոր ավակներին։ We can come here again. Որ մենք կարող ենք գալ իրար հետ միասին այստեղ։ And that we can keep on developing the friendship. Եվ մենք պահենք եւ շարունակենք զարգացնել մեր ընկերությունը։ How many of you have ever been in the Word of Life Moscow? Քանի օքի ձեզանից երբևից է եղել են Մոսկվայի Կյանքի խոս եկեղեցում։ Oh yeah. If you haven't. Եթե չես եղել։ If you ever are in Moscow. Եվ երբևից է Մոսկվայում լինես։ Woe to you if you don't come and see. Օք ձեզ վայ, եթե չգաք մեզ մոտ։ Amen. Amen. And well, we are always there. Մենք միշտ այնտեղ ենք։ If you ever visit Moscow. Երբևից է, երբ որ Մոսկվան այցելես։ And I also want to thank you. Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Լուսինե։ Լուսինե։ Բագրատ։ Բագրատ։ And all others here. Եվ մնացած բոլորներին։ For receiving me and my daughter. Իմ աղջկաս եւ ինձ ընդունելու համար։ So friendly and so generous. Ես այնքան ընկերական եւ այնքան սրտաբաց մեզ։ I'm here with Maria. Ես այստեղ եմ Մարիայից իմ աղջկա հետ։ Are you here, Maria? Maria, որտեղ ես? Maria. Mariana, այստեղ է։ Is she there? Mariana, այնտեղ է։ Ահա, yes. Stand up, Maria. Խնդրում եմ, ոտքի կանգնիր։ Yeah! Այո։ She's the prettiest girl in Moscow. Նա Մոսկվայի ամենագեղեցիկ աղջիկն է։ Amen. Amen. And she's having so good time here in Yerevan. Եվ այստեղ Երևանում նա այնքան լավ ժամանակ է ունենում։ Amen. I know she wanted to go here for many years. Amen. Նա շատ երկար ժամանակ ցանկանում էր գալ Երևան։ And now it worked out. Եվ հիմա այստեղ է նա։ Amen. Amen. So let us go to the word of God. Այնպես որ եկ դառնանք Աստծո խոսքին իրար։ For a little while this morning. Գիտես մի փոքր այս առավոտյան։ And let's go to the book of Joshua. Եկ գնանք Հեսուի գիրքը։ And the first chapter. Առաջի գլուխը։
Pastor Bagrat has already introduced my sermon. Հովիվ Բագրատը արդեն նախաբանը տվեց իմ քարոզին. When he took up the offering. Եվ որ հավաքում էր նա զոհաբերությունը. I'm going to speak to you about faith. Եվ ես ուզում եմ խոսեմ ձեզ այդ հավատքի մասին. Say faith. Ասա հավատք. This is the book about faith. Եթե այս գիրքը հավատքի մասին է. It says the righteous shall live by faith. Այստեղ ասվում է որ արդարը հավատքով կապրի. Amen. The righteous. Արդարը. It's not like other people. Եթե դա ուրիշ մարդկանց նման չէ. The righteous doesn't live by what he sees. Եթե արդարը չի ապրում այն ամենով ինչ տեսնում է. He lives by faith in God. Նա ապրում է Աստծո նկատմամբ ունեցած հավատքով. Faith in the promises of God. Եթե հավատք Աստծո խոսմունքների նկատմամբ. The righteous can see the invisible. Եթե արդարը կարող է տեսնել անտեսանելին. He lives by trusting the Lord. Նա ապրում է վստահելով Տիրոջը. And the Bible has so many different lessons about faith. Եվ գիտես Աստվածաշնչի մեջ այնքան շատ հավատքի դասեր կան. Hebrews 11 speaks about the heroes of faith. Ես Եբրայցիներ 11-րդ գլուխը խոսում է հավատքի հերոսների մասին. And every one of them teaches his own lesson. Եվ նրանցից ամեն մեկը իր անձնական դասն է տալիս մեզ. It says about Abel. Ասում է Հաբելի մասին. By faith Abel sacrificed to God. Հավատքով Հաբելը զոհեց Աստծուն. His life teaches us. Նրա կյանքը սովորեցնում է մեզ. How we can give to the Lord by faith. Ինչպես մենք կարող ենք տալ Տիրոջը հավատքով. Amen. It says about Abraham. Նույնպես այնտեղ խոսում է Աբրահամի մասին. By faith Abraham obeyed God when he called him to leave his country. Ասում է որ հավատքով Աբրահամը հնազանդվեց Աստծուն, երբ որ Աստված նրան կանչեց թողնել եւ գնալ մի ուրիշ երկիր. So the life of Abraham. Այնպես որ Աբրահամի կյանքը. Teaches us to trust the Lord. Սովորեցնում է մեզ վստահել Աստծուն. When he leads us to where we don't know. Երբ որ նա մեզ առաջնորդում է մի ուղությամբ միտեղ որտեղ մենք չգիտենք ուր ենք գնում. Moses. Մովսեսը. He says by faith Moses did not fear the wrath of Pharaoh. Որ հավատքով Մովսեսը ես չվախեցավ Փարավոնի բարկությունից։ Ամեն։ Ամեն։ His life. Նրա կյանքը։ Teaches us a lesson of faith. Սովորեցնում է մեզ հավատքի դասեր։ That Pharaoh cannot scare the people of God. Որ վախը չի կարող սարսափի բերել Աստծո մարդկանց։ But when we trust in the Lord. Երբ որ մենք վստահում ենք Աստծուն։ He will protect his people. Եթե ինչ Աստված կպաշտպանի իր մարդկանց։ Ամեն։ Ամեն։ But today. Բայց այսօր։ We're going to look upon another man. Մենք նայելու ենք մի ուրիշ մարդուն։ Joshua. Հեսուին։ And his life. Եվ նրա կյանքը speaks about that faith. Խոսում է նրա մասին, որ հավատքը is also courage. Նույնպես կախված խիզախություն է. Say courage. Ասա խիզախություն. Amen. Amen. Joshua 1. Հեսուա առաջի գլուխ. Speaks about the beginning of the of a new era in Israel. Այստեղ խոսում է մի նոր ժամանակի մասին Իսրայելի կյանքում. This was a big change for the people. Գիտես մարդկանց համար մեծ փոփոխություն տեղի ունեցավ. Because Moses who has been leading them all the way. Որովհետև Մովսեսը, որը սկզբից նրանց առաջնորդում էր ողջ ճանապարհը, he was suddenly not there. Հանկարծ այլևս այնտեղ չէր. He went home to be with the Lord. Գիտես նա գնաց տուն լինելու Աստծո հետ. And now the situation was a little kind of maybe uncertain. Եվ միգուցե հիմա իրավիճակը շատ այսպես անհասկանալի էր. This is how life is. Եվ կյանքը հենց այսպես է. Sometimes it changes. Երբեմն փոփոխություններ են լինում. You're used to something. Գիտես դու սովոր ես մի բանի։ And then suddenly everything changes. Եվ հանկարծ ամեն ինչ փոխվում է։ Maybe you had a work. Միգուցե դու ունեիր աշխատանք։ Եվ հանկարծ կորցրեց իր աշխատանքը։ Maybe you just moved to Yerevan from another city. Միգուցե ուրիշ քաղաքում էր կամ ուրիշ երկրում էր ու տեղափոխվեցիր Երևան։ And everything is new. Եվ ամեն ինչ նոր է այստեղ։ Life is like that. Կյանքը այդպես է երբեմն։ The Bible speaks about the prophet Elijah. Աստվածաշունչը խոսում է Եղիա մարգարեի մասին։ He was a drought in Israel. Գիտես երաշտ էր Իսրայելում։ And the Lord took him to the to the river of Kereth. Եվ գիտես ինչ Տերը նրան տանում է գետի վտակի մոտ։ There was water. Այնտեղ ջուր կար։ And the birds brought him food. Եվ թռչունները նրան կերակուր էին բերում։ One day. Բայց մեկ օր։ The water dried up. Գիտես ինչ ջուրը չորանում է։ The birds stopped coming. Եվ այլևս թռչունները չեն գալիս։ Everything changed. Ամեն ինչ փոխվում է։ God said to Elijah. Բայց Աստված ասում է Եղիային։ Don't worry. Միանանք ստացի։ Everything changed. Ամեն ինչ փոխվել է։ But I'm going to take care of you. Բայց ես մեկ էլի կշարունակեմ քեզ համար հոգալ։ Now go to Sarepta. Հիմա գնա Սարեպտա։ And I will provide for you there. Եվ այնտեղ կա մի որբևայրիկին, որին որ հրամայել եմ քեզ մատակարարելու։ We read about the church in Jerusalem. Գիտես մենք կարդում ենք Երուսաղեմի եկեղեցու մասին։ Բոլոր 12 առաքյալները այնտեղ էին։ Leading the church. Նրանք առաջնորդում էին եկեղեցին։ And then the book of Acts says arise persecution. Եվ հետո Գործ առաքելոցում գրված է, որ հալածանք բարձացավ։ All 12 left. Եվ բոլոր 12-ը հեռացան։ What about now? Դուք ասես ժողովուրդը ինչ կասի, բա հիմա մեր վիճակը ինչ է լինել։ Ուր է Պետրոսը։ Ուր է Անդրեասը։ John. Ուր է Հովանեսը։ Things change. Գիտես այս փոփոխությունները։ God.
always take care of his people. Լինում են, բայց Աստված միշտ հոգ է տանում իր ժողովրդի համար. And this is the situation that faces us in the book of Joshua. Amen. Եվ հենց գործ, հենց այս Հեսու առաջի գլխում նմանատիպ պատմություն է. And that in Joshua he could have thought like this. Գիտես Հեսուն կարող էր այսպես մտածել. Oh, this is not a good day. Oh, սա լավ օր չէ. What are we going to do now? Իսկ հիմա ինչ ենք անելու? Moses is not here. Մոսես այստեղ չէ այլևս. But then the Lord comes and speaks to him. And this is my message to you this morning. The Lord basically says two things to him in Joshua the first chapter. But God says this again and again. Again. He keeps on repeating himself. And he says, right now, Joshua, in this situation, I have two things I want to tell you. And first of all, I am with you. Say, I am with you. In this new situation, I am with you. Yes, kesetem. And the second thing the Lord said, be courageous. Kaj yegish. And these two things, they belong together. They are linked together. I am with you. Yes, kesetem. So be courageous. And that is the word that God gave me for this weekend. Because we in Word of Life, we are also in a little period of change. You know, and we can also wonder, okay, so where will God lead us now? And then with all of my heart, եվ այնուհետև իմ ողջ սրտով I believe, ես հավատում եմ, word from the Lord to you, որ սա Տիրոջից խոսք է ձեզ, God is saying, որ Աստված հիմա ասում է ձեզ, I'm with you, ես ձեզ հետ եմ, so be courageous. Դրա համար քաջ եղեք, Amen. Amen. Give the Lord a clap. Եկ Տիրոջը տանք բարձր ծափարություն. Because the astonishing thing with Joshua 1 is that God keeps on saying this again and again. He really wanted to get this through. And let me first say something about this expression, I am with you. And then we'll speak about courage. But look at me in verse 5. God is saying to Joshua, no man shall be able to stand before you all the days of your life. As I was with Moses, so I will be with you. I will not leave you nor forsake you. Lord, verse 9. The last part of the verse. For the Lord your God is with you wherever you go. And then one more time at the end of the chapter. Joshua hears the same word. The Lord is with you. And why is this so important? Why does God keep on saying this? I am with you, I am with you. Աստված հաշարունակում ասել, ես քեզ հետ եմ, ես քեզ հետ եմ. Isn't this kind of self-evident? Միգուցե դուք ասես այդքան պարզ է, ինչու է նա կրկնում այդ բանը. Բայց լսիր ինձ. I'm sharing my heart with you today. Ես կիսում եմ իմ սիրտս այս առավոտ քեզ հետ. Because this truth, I am with you, can just be something general that doesn't really. Որովհետև այս ճշմարտությունը, որը ես քեզ հետ եմ, դա կարող է ինչ-որ մի գլխավոր բան լինել մեզ բոլորիս համար. But when you hear the voice of the Lord. Բայց երբ որ դու լսում ես Տիրոջ ձայնը, speaking to you. Որը անձամբ խոսում է քեզ. I saw him. Well, all right now. Որ հենց հիմա նա ասում է. Saying Bagrat. Bagrat. I am with you. Yes, քեզ հետ եմ. Something changes in. Ինչ որ մի բան փոխվում է այդ ժամանակում մեջ. Դա that is the root of courage. Դա հենց արմատ
confidence. That is what gives hope for the future. When you hear the Lord saying to you, Matsula, don't worry, I am with you. Yes, kesetem. Then suddenly, victory becomes something alive in front of you. When Paul wrote to the Romans, there were difficult times, but he wrote this wonderful words. Tell me, Romans, if God is for us, who can be against us? If God is for us, if He is with us, who can be against us? And those words can bring such confidence and comfort վստահություն, in the life of the believer. Այն կյանքի մեջ, որ ապրում ենք մենք. And this is what Joshua needed to hear. Եվ սա հենց այն էր, ինչ որ Հեսուն կարիք ուներ լսելու. As a personal word to himself. Որպես անձնական խոսք իր համար. Because the Bible doesn't say, but we can anticipate. Որ գիտեք, Աստվածաշունչը կարող է այսպես խոսել, եւ մենք երբեմն կարող ենք դանդաղել. That he was fighting a little battle. Եվ գիտես, he was fighting a battle inside of him. Because Joshua has always been with Moses. on my side. Shad love. Hesun mish Movsesi hetesh. Yeah, it was not him. And of course, God was with Moses. Amen. Amen. God was with Moses. Who was like Moses? Nobody was like him. He who challenged Pharaoh. And he launched the 10 plagues over Egypt. Moses lifted his rod and divided the Red Sea. Amen. God was with Moses. Amen. Even the Bible says. Amen. When Moses died, never again there arose a prophet like Moses, who spoke with God face to face as a man speaks with his friend. Amen. God was with him. But you can say, by him, heart, so I was Moses. I never divided the Red Sea. Have you divided the Red Sea? Երբևից ինչ որ մեկը կիսել է կարմիր ծովը այստեղ? Oh, I thought so. I thought so. Yes. Չեմ մտածում. And therefore. Եվ այդ պատճառով. God needed to come through to Joshua. Աստված կարիք ուներ գալու Մովսեսի մոտ. Moses is not here. Մովսեսը այստեղ չէր. You are not Moses. Եվ դու Մովսեսը չես. But I tell you. Բայց ես քեզ կասեմ. That's why he didn't only say I am with you. Եվ դրա պատճառով է, որ նա միայն չի ասում ես քեզ հետ եմ. He said to him. Նա նրան ասում է. As I was with Moses. Ինչպես որ Մովսեսի հետ էի. I will be with you. Ես կլինեմ քեզ հետ. Now. Հիմա. Today. Այսօր. In this crossroads. Այս խաչմերուկումը. In this spring. Այս գարնանը 2014 թվականին I am telling you Joshua ես քեզ ասում եմ Հեսուս I am with you ես քեզ հետ եմ no less than I was with Moses գիտես ոչ պակաս ինչպես Մովսեսի հետ էի I am with you now ես քեզ հետ եմ հիմա and that word եւ այդ խոսքը changed the heart of this man գիտես փոխեց այս մարդու սիրտը because you and I we can have a thousand of reasons գիտես որովհետեւ ես եւ դու կարող ենք ունենալ հազարավոր պատճառներ you think why God is not with me եւ գիտես մտածելու ինչու Աստված ինձ հետ չէ God is of course with Bagrat Իհարկե կասես Աստված Բագրատի հետ է Nobody is like Bagrat Եվ Բագրատի նմանը չկա Amen Amen But what about me Բայ ինչպես իմ մասին I am not so clever Ես այդքան խելացի չեմ I am not a minister Ես ծառայող չեմ But listen to this word Բայց լսիր այս խոսքերին As I was with Moses Ինչպես Մովսեսի հետ էի As I was with Moses Ինչպես Մովսեսի հետ էի I will be you Ես կլինեմ քեզ հետ նույնպես Amen As I was with Moses Ինչպես որ Մովսեսի հետ էի I will be with you Ես կլինեմ քեզ հետ And that word Եվ այդ խոսքերը Set Joshua free Գիտես Հեսուին ազատ արձակեց Yes I can believe that Այո ես կարող եմ հավատալ դրա Even if Moses is not here Նույնիսկ եթե Մովսեսն այստեղ չէ God is just as much with me Աստված նմանատիպ չափով նույն ձևով ինձ հետ է And that's why God said it again and again to him Եվ դա է պատճառը ինչու Աստված այդ բանն ասում է նրան նորից ու նորից And I love this
these turning points in the Bible. Եվ գիտես, իմ դուրս գալիս է այս ճակատագրական փոխվելու կետը. When God comes to people. Երբ որ Աստված գալիս է մարդկանց մոտ. Saying these very words to them. Ասելով հենց այս նույն խոսքերը նրանց. Like with Gideon. Ոնց որ Գեդեոնի հետ. The Israelites were subdued by the Midianites. Եթե Իսրայելը մադյանցիների կողմից հարստահարվում էր. And one day. Եվ մեկ օր. One day. Մեկ օր. Everything changed. Ամեն ինչ փոխվեց. The angel of the Lord. Տիրոջ հրեշտակը. Stood in front of an ordinary Israeli man. Կանգնեց մի հասարակ սովորական իսրայելացու մարդու մոտ. Saying. Ասելով նրան. The Lord is with you. Տերը քեզ հետ է. Mighty man of valor. Գիտես ինչ, զորավոր մարդ. No, he Նա ասում է, ոչ, ոչ, ինձ հետ չի, ոնց. He was with Moses. Նա Մովսեսի հետ էր. But the angel didn't give up. Բայց հրեշտակը չազնվեց. God is not with you. Աստված. Because you're perfect. Քեզ հետ չէ այն պատճառով, որ դու կատարյալ ես. God is not with you. Աստված քեզ հետ չէ. Because you've never sinned. Որովհետև դու երբևիցե մեղք չես գործում. He is with you. Նա քեզ հետ է because on that cross այս խաչի պատճառով Հիսուսը մահացավ քո մեղքերի համար he took the guilt upon himself նա վերցեց մեղքը իր վրա you were reconciled with god դու Աստծո հետ հաշտվեցիր and now եւ հիմա god is looking upon you Աստված նայում է քեզ վրա saying you are my child եւ ասում է դու իմ զավակն ես and I am with you եւ ես քեզ հետ եմ amen amen and all god's people said եւ ես ուզում եմ որ Աստծո բոլոր մարդիկ ասեն and when Gideon And when Gideon felt this. Եվ գիտես, եւ Գեդեոնը խաղություն ստացավ. I'm not Moses. Ես Մովսեսը չեմ. But the Lord is with me anyhow. Բայց Տերը չնայած դրա ինձ հետ է. He said so to me. Գիտես, նա ինձ էլ ասեց այդ խոսքերը. He was the same. Դա նույնն է. When in the times of Haggai they rebuilt the temple in Jerusalem. Երբ որ անգե մարգարեի ժամանակ կառուցում էին Երուսաղեմը. For many years. Շատ տարիներ. They just laid the foundation. Նրանք գցել էին հիմքը. And couldn't do anything more. Եվ չէին կարում դրանից հետո շահունակել. They were persecuted. Որովհետև հալածանքն էր. But one day everything changed. Բայց մեկ օր ամեն բան փոխվեց. You can read in the book of Haggai. Դու կարող ես կարդալ Անգեի մարգարեության գրքի մեջ. He got a prophetic word to Israel. Գիտես, նա մարգարեական խոսքը ստացավ Իսրայելի համար. Very sure. Շատ կարճ. Very sad. Բայց ասում է. Go build the temple. Գնացեք եւ կառուցեք տաճարը. For so says the Lord. Որովհետև այսպես է ասում Տերը. I am with you. Yes, ձեզ հետ եմ. And that day, եւ այդ օրը, everything changed. Ամեն ինչ փոխվեց. And they felt. Եվ նրանք զգացին. God is with us. Եթե Աստված մեզ հետ է, we're going to do this. Մենք կանենք դա. If God is with us. Եթե Աստված մեզ հետ է, we're not going to be afraid. Մենք չենք վախենա. You can look over your shoulder. Դու կարող ես նայել քո ուսերից. And you see God standing there. Դիտես հետևը եւ տեսնես որ Աստված է կանգնած մեջքի։ I'm with you, Matsula. Քեզ հետ է, Matsula. And then suddenly. Եվ հանկարծ. Confidence comes. Գալիս է վստահությունը. Yes, if the Lord is with me. Այո, եթե Տերն ինձ հետ է, then այդ ժամանակ we're gonna make this. Գիտես, մենք դա կանենք. And that is what. Եվ դա է. God really really wanted Joshua to understand. Ինչը որ Աստված իրականում ուզում էր որ Հեսուն հասկանա. I said I would share my heart with you today. Ես ասացի որ այսօր կիսվելու եմ իմ սիրտս քեզ հետ. I have been there many times in my life. Ես իմ կյանքում եղել եմ նմանատիպ վայրերում շատ. When I felt. Երբ որ ես զգացել եմ. So small. Ինձ այնքան փոքր. And I felt so helpless. Զգացել եմ այնքան անօգնական. I felt the Lord speaking to me. Բայց ես զգացել եմ ինչպես է Տերը խոսում ինձ հետ. Մացուլա. Եվ ասում, Մացուլա, ես քեզ հետ եմ։ And if God is with me. Եվ եթե Աստված ինձ հետ է, who can be against me? Ով կարող է ինձ հակառակ լինել։ If God is with us. Եթե Աստված մեզ հետ է, who can stop his work? Ով կարող է կանգնեցնել իր գործը։ He will make your way. Գիտես, նա ճանապարհ կբացի։ He will help us. Նա կօգնի մեզ։ Today also. Այսօր նույնպես։ And that is why. Եվ դա է պատճառը ինչու։ I believe. Ես հավատում եմ։ I have a prophetic message. Որ ես ունեմ մարգարեական ուղերձ։ To you today. Այսօր ձեզ։ The Lord is telling to you. Որ Տերը ձեզ ասում է։ And to this church. Եվ այս եկեղեցուն։ Fear not. Մի վախեցիր։ I am with you. Ես ձեզ հետ եմ։ I am with you. Ես ձեզ հետ եմ։ This very day. Այսօր։ This very spring. Այս գարնանը։ Amen. Amen. You began a good work. Գիտես ինչ, դու լավ գործ եք սկսել. He's going to lead it further. Նա էլ կառաջնորդի դա ավելի առաջ։ Amen. Amen. And after having said this to Joshua. Եվ գիտես այս խոսքերը Հեսուին ասելուց հետո. The Lord had this other thing. Տերը այն մյուս մասն է ասում։ That he also kept on saying. Որ նույնպես դա շարունակում է խոսել։ Four times in this chapter. Նույն բանը 4 անգամ այս նույն գլխի մեջ։ He tells Joshua. Նա ասում է Հեսուին։ So, այս պատճառով Look with me. Naish. Verse 6. Վեցերորդ խոսքը. Be strong and of good courage. Զորացիր եւ քաջ եղիր.
Verse 7. Only be strong and very courageous. Verse 9. Have I not commanded you? Aha, kes patvirum em. Be strong and of good courage. Զորացիր եւ քաջ եղիր. And then even one more time at the end of the chapter. Եվ նույն բանը կրկնում է նույն գլխի վերջում եւս մեկ անգամ. Joshua hears. Հեսուն լսում է. Be strong. Քաջ եղիր. And be courageous. Զորացիր. And why is God saying? Ինչու է Աստված այս բանն ասում? Because courage. Որովհետեւ խիզախությունը is faith in action. Գիտես ինչ, դա իրենից ներկայացնում է հավատքը գործի մեջ։ Լսիրին։ Courage is divine. Գիտես ինչ, խիզախությունը դա աստվածային է։ In God there are many things. Աստծո մեջ կան շատ բաներ։ And one thing that is in God is courage. Եվ բաներից մեկը, որը որ Աստծո մեջ կա, դա քաջությունն է։ Amen. Amen. Because in this world we can have fleshly courage. Որովհետև այս աշխարհում մենք կարող ենք ունենալ մարմնավոր քաջություն։ People trusting their own strength. Մարդիկ, որոնք վստահում են իրենց սեփական ուժերին։ Cocky people. Գիտես ինչ, հպարտ մարդիկ։ I'm better than anyone. Եվ գիտես, նրանք անում են տարբեր բաներ։ I'm going to beat you. Ես սա կանեմ, քեզ կծեծեմ, հարցերդ կլուծեմ։ God's courage is not like that. But աստծո աստվածային քաջությունը այդպես չէ։ God's courage always begins with him. Գիտես, աստվածային քաջությունը միշտ սկսում է իրենից, դա այն է, ինչ որ նա խոսում է ինձ։ Amen. Amen. Because God said to Joshua. Որովհետև Աստված ասում է Հեսուն. I give you this land. Ես ձեզ տալիս եմ այս երկիրը։ This territory. Այս տարածքը։ And this is what I want you to do. Եվ ասա, այն է, ինչ ես ուզում եմ, որ դուք անեք։ And inside what I've said to you. Եվ իմ այդ ասացների սահմանի մեջ։ Because I have called you. Որովհետև ես կանչել եմ ձեզ։ And send you. Եվ ուղարկել եմ ձեզ։ There you need to be. Դրա համար դու կարիք ունես քաջ լինելու։ Amen. Amen. Joshua was not supposed to attack Egypt. Scandinavia. Հեսուն պետք չէր ունենալ այնպիսի քաջություն, որ հարձակվեր Եգիպտոսի կամ Սկանդինավիայի վրա։ Ոչ, բայց այլ սահմանների ներսում, որ Աստված նրան ասել էր. Yes, here I can be courageous. Այստեղ ես կարող եմ, այո Տեր, լինել խիզախ։ Because this is what you have said to me. Որովհետև դա այն է, ինչ դու ինձ ասել ես։ Amen. Amen. And that is. Եվ դա է։ What Joshua just needed to hear now. Ինչը Հեսուն կարիք ուներ լսելու հիմա։ Because the greatest time in the history of Israel. Որովհետև Իսրայելի պատմության ամենամեծ ժամանակումը։ But just in front of them. Նրանց առջևում էր։ Amen. Amen. But they needed to be courageous. Բայց նրանք կարիք ունեին քաշ լինելու։ Courageous is an attitude. Գիտես ինչ, քաջությունը դա վերաբերմունք է։ It's an attitude to the future. Դա վերաբերմունք է ապագայի նկատմամբ։ Trusting. Դա վստահություն է։ That God's going to make a way. Որ Աստված կբացի ճանապարհը։ Courage. Գիտես ինչ, խիզախությունը։ It's an ability to act. Դա ընդունակություն է գործելու։ When the Lord is opening a door. Երբ որ Տերը բացում է դուռ։ When the Lord is speaking. Երբ որ Տերը խոսում է։ Like Peter. Ոնց որ Պետրոսը։ He was out fishing with his friends. Գիտես իր ընկերների հետ գնացել էր զկնորսության։ Suddenly they saw a man standing on the shore. Եվ հանկարծ տեսան մի մարդու, որը կանգնած էր ծովի ափին։ And John probably saw better than Peter. Եվ մի գուցե Հովհանեսն ավելի լավ էր տեսնում, քան ստե Պետրոսը։ And he said it is the Lord. Եվ նա ասեց, սա Տերն է։ And how did Peter react? Եվ Պետրոսը said it is the Lord. Ասեց, եթե դա Տերն է։ But he didn't do like this. Նա այսպես չարեց։ Oh. Oh. He didn't check the water. Գիտես ինչ, նա չստուգեց ջուրը։ When he saw. Երբ որ տեսավ, it was Jesus. Որ դա Հիսուսն է։ He just plunged right into it. Գիտես ինչ, նա ուղղակի թռավ նրա մոտ։ The Lord is there. Տերը այնտեղ է։ And he has something for me. Եվ նա ունի ինչ որ մի բան ինձ համար։ That is what courage is. Դա է ինչ է քաջությունը։ When God is speaking. Երբ Աստված խոսում է։ When he opens. Երբ նա բացում է։ When your heart catches fire. Գիտես ինչ, երբ որ քո սիրտը սկսում է վառվել։ When something starts to burn inside of you. Երբ որ քո ներսում ինչ որ մի բան սկսում է վառվել։ When a desire arises. Երբ որ ցանկությունն է բարձանում։ When a challenge is in front of you. Երբ որ մարտակոչ է գալիս քո առջև։ God wants you. Աստված կամենում է քեզ։ Take a step in it. Վերցնել եւ քայլ անել այդ ուղությամբ։ To dare to begin. Համարձակվել սկսել։ To dare to take the first step. Համարձակվել անել առաջի քայլը։ Plunge in the water. Գիտես ինչ, ուղղակի քայլ անել, մտնել ջրի մեջ։ That it was Joshua needed to do. Եվ ահա դա հենց այն էր, ինչը Հեսուն կարիք ուներ լսելու։ Որտեւ նայիր ինձ այդ միասին այստեղ երկրորդ խոսքը։ God says to Joshua. Աստված ասում է Հեսուին. Moses my servant is dead.
Մովսեսը իմ ծառան մեռավ. Now therefore arise and go over this Jordan, you and all these people, to the land which I am giving to them, the children of Israel. Եվ հիմա վեր կացանցիր այդ Հորդանանովը դու եւ այս բոլոր ժողովուրդը այն երկիրը որ տալիս եմ Իսրայելի որդկանցը. There was a land there. Գիտես այնտեղ կար երկիր. That God has already given to them. Որ Աստված նրանց էր տվել. They have seen the land on the other side of the Jordan. Գիտես Հորդանանի այս մյուս կողմից նրանք այդ երկիրը տեսնում էին. In the same way. Նույն ձևով. God is showing you also things that are ahead of you. Աստված քեզ է ցույց տալիս բաներ, որը որ քո առջևում է. God makes a hard work. Գիտես Աստված մեր սրտերը վառում է. Oh, there are some things that when I think about them. Մի բաներ, որոնց մասին մենք երբ սկսում ենք մտածել. I feel my heartbeat. Ես զգում եմ ինչպես իմ սիրտս սկսում է հարվածել։ Ես զգում եմ ուրախություն իմ ոտքերիս ու իմ մեջ։ Եվ դրա մասին մտածում եմ։ Որովհետև կա երկիր։ Կամ բաներ, որ Աստված կամենում է մեզ տալ։ Մենք այդպես ենք։ Գիտես ինչ, մենք այդպեսի էակներ ենք ստեղծված լինելու։ Մարդիկ, որոնք որ մինչև ունենալը կպնելը պետք է տեսնենք։ Գիտես ինչ, մի բանը դառնա իրականություն, մտա երազենք դրա մասին։ Բայց գիտես Հեսուի եւ երկրի միջեւը Հորդանան գետն էր կանգնած։ Գիտես ինչ, եւ այդ գետը շատ վախեցուցիչ էր։ Because when we read the rest of the story, we know that Jordan was fierce wild at this time of the year. Որովհետեւ երբ որ կարդում ես այս գլխի հաջորդ մասերում, տեսնում ես, որ Հորդանան գետը այդ ժամանակ լցված էր ջրով եւ շատ վայրի էր։ And they could have drowned there. Եվ նրանք կարող էին խորտակվել նրանում։ So there was an obstacle. Այնպես որ կարելի ասել կար արգելք։ Joshua was here. Հեսուն այստեղ էր։ The land was there. Երկիրը այնտեղ։ That's why God said to him. Եվ դա է պատճառը, ինչու Աստված ասում է նրան։ Հեսուն, you need courage. Դու կարիք ունես քաջության։ You need to dare. Կարիք ունես համարձակվելու։ You need to take step into the river. Քայլ անելու, մտնելու ջրի մեջ։ Right now. Հենց հիմա։ And then you're going to see. Եվ այնուհետև կտեսնես դու։ What I am going to do for you. Ինչ եմ ես անելու քեզ համար։ Without courage. Առանց քաջության։ We will never get anywhere. Մենք երբեք տեղ չենք հասնի։ There are days, my friend. Գիտես իմ կան օրեր իմ ընկեր։ When you need the lesson of faith from the book of Joshua. Որ դու կարիք ունես այս դասերին, որ գրված ծե Հեսուի գրքումը. I am with you. Yes, քեզ հետ եմ. So be courageous. Դրա համար խիզախ եղիր. Do not be afraid. Մի վախեցիր. What is it in your heart? Գիտես ինչ կա քո սրտումը? That makes you happy. Որը քեզ ուրախություն է պատճառում. What can you think about? Ինչի մասին կարող ես դու մտածել? That makes you enthusiastic. Որը քեզ ոգեշնչում է. What has God put inside of you? Ինչ է դրել Աստված քո ներսումը? Maybe God is saying. Միգուցե Աստված ասում է. You need to go to Bible school. Դու կարիք ունես գնալու Աստվածաշան դպրոց. You need to change work. Կամ էլ գործիդ աշխատանքը փոխելու. You need to volunteer for ministry. Կամ էլ մտնես կամավոր ծառայելու ինչ որ մի ծառայության մեջ. You need to be a missionary. Կամ էլ գնալու միսիոներական դաշտ. Կամ էլ եկեղեցի մի տեղ սկսելու. You need to propose to a girl. Դու կարիք ունես կամ էլ ինչ որ մի աղջիկա առաջարկություն անելու։ This spring now, isn't it? Գարուն է, չէ՞։ Amen. Amen. And when you think about it. Եվ գիտես, երբ դու մտածում ես դրա մասին, օհ, այո։ Then there is the river Jordan. Բայց այնուհետև Հորդանան գետն է, որպես արգելք։ Ինչ որ մի բան, որը որ արգելում է։ Դա կարող է միտք լինել։ I can't make it. Ես չեմ կարող դա անել։ I can't be a leader. Ես չեմ կարող ավակ լինել։ I'm too bound in the Ես գիտես, շատ հանգամանքներից ելնելով կապված եմ։ It can be a person. Դա կարող է լինել մի մարդ։ It can be something that scares you. Ինչ որ մեկը, որ քեզ վախեցնում է։ There is a river there. Այսինքն կա գետ քո առջև։ And maybe you think. Եվ միգուցե դու մտածում ես։ But cannot God just take me and carry me through? Օ՜, իհարկե, բայց չէր կարող արդյոք Աստված վերցնելից գրկել ու տանել այն կողմը հասնել։ No, he can't. Օ՜, ոչ, չէր կարող։ You need to propose to the girl yourself. Դու ինքդ պետք է քայլ անես ու առաջարկություն անես այդ աղջկան։ You need to fill out the application to the Bible. Դու ինքդ պետք է վերցնես հարցաթերթիկը դրսում այնտեղ լրացնես ու հանձնես։ You need to quit the job and become a missionary. Դու ինքդ պետք է գործիդ հաջողություն ասես, գնաս միսիոներական դաշտ։ God will not carry you through Jordan. Աստված քեզ Հորդանանը գրկելով չի անցկացնի։ Because the righteous. Որովհետև արդարը հավատքովը կապրի։ Amen. Amen. He shall trust in God. Գիտես նա կվստահի Աստծուն։ And by his deeds he shall prove. Եվ գիտես ինչ նրա գործերից կապացուցվի։ I trust God. Դա որ ես վստահում եմ Աստծուն։ And he will take me through. Եվ նա ինձ կտանի մյուս կողմը։ The river.
գետը Amen. Amen. There's so many stories in the Bible. Դիտես Աստվածաշնչում այնքան շատ պատմություններ կան, այսպիսի մարդկանց. Ոնց որ Երեմիան. He was called to be a prophet. Դիտես նա կանչված էր մարգարել լինելու. But he said, բայց նա ասում էր. I am too young to be a prophet. Ես շատ երիտասարդ եմ մարգարել լինելու համար. I'm immature. Ես դեռ հասուն չեմ. I'm too young. Ես շատ And one day, God had enough of that. Բայց մեկ օր Աստուն դա արդեն And he told Jeremiah. Ձանձրացեց եւ նա ասեց Երեմիային. Never again say I am too young. Երբեք այլևս չասես ես շատ երիտասարդ եմ. And I'm saying to you. Եվ ես էլ ձեզ եմ ասում. Never again. Երբեք say I am too young. Այլևս չասես ես շատ երիտասարդ եմ. I am too old. Կամ էլ շատ ծեր եմ. I am too poor. Կամ էլ շատ աղքատ. I am too woman. Կամ էլ շատ կին. I am too something. Կամել շատ ինչ որ մի բան։ Երբեք չասես այսպես։ Listen to what the Lord is saying. Լսիր ինչ է Տերը ասում քեզ։ I am with you. Ես քեզ հետ եմ։ Be courageous. Քաջ եղիր։ Be courageous, Jeremiah. Քաջ եղիր, Երեմիա։ Amen. Amen. Step into Jordan. Քայլ արա ու մտիր Հորդանան։ Don't let that river. Մի թույլ տուր որ այդ գետը։ Don't let that thought. Մի թույլ տուր որ այդ միտքը։ Hinder you. Խանգարի քեզ։ Do what God wants. Անելու այն, ինչ Աստված քեզ կանչել է անելու։ When I came home from Bible school. Դիտես երբ որ ես եկա տուն Աստվածաշան դպրոցից։ To our church. Մեր եկեղեցի։ And the senior pastor of that church. Դիտես այդ եկեղեցում, որտեղ ես էի գլխավոր հովիվը։ He was a little stiff, you know. Դիտես նա մի քիչ stiff. Stiff. Yeah, kind of dry. Աս չոր մարդ էր։ Նա պետք է ինքը գնար Աստվածաշան դպրոց։ Ամեն մեկը գնացինք մենք Աստվածաշան դպրոց։ Բայց նա չեր ուզում գնալ։ Ասում էր, ես չեմ կարող գնալ սովորելու, որովհետև ես դրա այդ միասին նույնպես քաղաքի քաղաքապետն եմ։ I'm a businessman. Դե նույնպես բիզնեսմեն եմ։ What is that? Ինչ հետո։ Դա ուղակի միտք է։ Միտք է։ Then Pastor Wolf came. Եվ հետո Հովի Ուլֆը եկավ այդտեղ։ Stupidity. Եվ ասեց, հիմարություն է։ You need to go to Bible school. Դու պետք է գնաս Աստվածաշան դպրոց։ Of course I need to go to Bible. Այո, իհարկե պետք է գնամ Աստվածաշան դպրոց։ He went. Նա գնաց։ He became a great man of God. Եվ այնուհետև այդ պատճառով դարձավ Աստծո հզոր մարդն։ Սատանան։ Նա կարող է քո մեր առջև տարբեր տեսակի գետեր գցել։ Right now. Բայց հենց հիմա։ May 2014. Մայիս 2014 թվական։ Ես խոսք ունեմ քեզ։ Այսպես է ասում Տերը ձեզ։ Ես ձեզ հետ եմ։ Քաջ եղեք։ Քաջ եղեք։ Թույլ մի տվեք, որ Հորդանանը ձեզ պահի։ Ես հավատում եմ իմ ողջ սրտովը, որ ամենալավ օրերը մեր առջևում են։ Ես հավատում եմ, որ մենք այո հիմա խաշմերուկում ենք։ Ամեն։ Եվ եկ ծիրոջը տանք բարձր ծափարություն։ Այո, ես հավատում եմ։ Մենք խաշմերուկում ենք։ Երբ որ Աստված ասում է. Ես քեզ հետ եմ։ Ոչ թե գլխավորապես ինչ որ խոս։ Բայց հենց հիմա այս գարնանը I am with you in a very special way. Ասում է ես ձեզ հետ եմ յուրատուկ ձևով։ And my people. Եվ իմ ժողովուրդ։ Need to be courageous. Կարիք ունեք քաջ լինելու։ And they're going to see great things. Եվ կտեսնեք մեծ բաներ։ 2 weeks ago. Երկու շաբաթ առաջ։ I was on the other side of the world. Ես աշխարհի այն մյուս ծայրում էի։ In a place called Fiji. Դիտես մի տեղ որը կոչվում է Fiji։ Have you heard about Fiji? Լսել եք Fiji-ի մասին։ Fiji is an island or some Fiji island. Fiji-ն դա կղզի է կամ էլ ինչ որ մի քիչ կղզիների այսպես հավաքածու խաղող օվկիանոսի մեջ։ It's almost nothing. Կարելի ասել ոչինչ է։ Such a little country. Գիտես այնքան փոքր երկիր։ Just a dot on the globe. Եվ for now is globusi վրա մի կետ։ There lives 800 people, 800,000 people there. Գիտես ինչ այնտեղ ապրում է 800,000 մարդ այդ երկրումը։ Ну это как метро Первомайская. Գիտես դա Մոսկվայի թաղամասերից մեկի չափ մարդ է։ But they have revival. Բայց նրանք արտնություն ունեն։ The leader of that church. Գիտես այդ եկեղեցու ղեկավարը։ His name is Suliasi. Նրա անունը Սուլիասի է։ He's been two times with us in Moscow. Նա երկու անգամ եղել է մեզ մոտ Մոսկվայում։ And he shared his story with me. Եվ նա կիսվեց ինձ այդ մի պատմությունը։ He was a young man. Ասաց, երբ որ երիտասարդ տղա է։ Նրա սիրտը վառվում էր։ To start a church. Որ սկսի եկեղեցի։ In Fiji. Fiji-ում։ He's going to send missionaries all over the world. Որը կդառնա որ մի բազա, որտեղ միսիոներներ կուղարկի տարբեր երկրներ։ Բայց նրա արջև կար Հորդանան։ Այս միտքն էր Հորդանան։ Ֆիջին այդքան փոքր։ Գիտես 800,000 մարդ է այդտեղ ապրում։ Եվ այդքան շատ հեռու խաղաղ օվկիանոսումը։ Whenever you travel you have to travel thousands of miles just to get to another shore. Գիտես ինչ որ մի աշխարհավազ հասնելու համար հազարավոր մղոն է պետք ճանապարհորդել, որ անցնես հասնես այնտեղ։
Եվանուհետև Okay. Դու ընտրում ես, այո։ Երկիրը շատ փոքր է։ So we can't work here. Բայց So let's stay on this side. Դրա համար եկ մնանք։ Or you say. Այս կողմում հորդանանի։ Կամ էլ ընտրես, ուղղակի ասես, ինչ չի հետաքրքրում, երկիրը փոքր է թե ոչ։ Ես մտածում եմ եկեղեցու մասին։ Missionary works all over the world. Այստեղ բարձրացնել, տնկել միսիոնարական աշխատանք աշխարի տարբեր տեղերում, որտեղ նրանք կգնան։ Ես հավատում եմ, սա Տիրոջից խոսք է։ And I believe he's saying to me. Եվ ես հավատում եմ, նա ինձ ասում է։ I'm with you. Ես քեզ հետ եմ։ Be courageous. Քաջերիշ։ Start to go. Սկսիր գնալ։ Start to send missionaries. Սկսիր ուղարկել միսիոներներ։ Don't be afraid. Մի վախեցիր։ And you will see what I can do. Եվ դու կտեսնես ինչ ես կարող եմ անել։ And that's what they did. Եվ հենց նա դա այն էր, ինչ որ նրանք արեցին։ And when I was there now preaching on a missionary conference. Եվ հիմա երբ որ ես այնտեղ եմ ու քարոզում եմ միսիոնարական կոնֆերանսումը։ Missionaries came home from all four corners of the world. Միսիոներները եկել են աշխարհի տարբեր 4 կողմերից, վկայում էին։ And only the missionaries from Africa. Եմ միայն Աֆրիկայից եկած միսիոներները։ They told. Նրանք ասում էին։ Only in Africa. Որ միայն Աֆրիկայումը։ This church has opened 3300 churches. Այդ եկեղեցին 3300 եկեղեցի էր սկսել։ Hallelujah. Եկ տանք Տիրոջը բարձր ծափարություն։ One church in Fiji. Մի եկեղեցի Ֆիջիումը։ In the Pacific Ocean. Խաղաղ օվկիանոսի մեջից։ Բացել էր 3300 եկեղեցի այնտեղ։ Ինչ որ մեկը այդ եկեղեցումը համարձակվել էր քաջ լինել։ Ամեն։ Ինչ որ մեկը համարձակվել էր վստահել Տիրոջ խոսքին։ Եվ գիտես, մեր կյանքում լինում են տարբեր ժամանակներ։ Մեր եկեղեցիներում լինում են տարբեր ժամանակներ։ Նայեք ինձ հետ միասին։ In Ecclesiastes chapter 11. Գիտեք, Ժողովող 11-րդ գլուխը։ There is a verse there that I helped me so much as a pastor. Գիտես, այստեղ կա մի խոսք, որը ինձ որպես հովիվ այնքան շատ է օգնել։ Because of course. Որովհետև իհարկե։ There are different times. Լինում են տարբեր ժամանակներ։ There are times. Լինում են ժամանակներ, երբ դու պետք է սպասես։ Լինում են ժամանակներ, God is leading us in one direction, then he can lead us in another. Երբ որ Աստված մեզ առաջնորդում է մի ուրիշ ուղությամբ, հետո Աստված առաջնորդում է մեզ ուրիշ ուղությամբ։ Բայց այստեղ կա մի խոսք։ God is kind of my words. Որը որ այսպես իմ խոսքն է։ Yeah, I've read it, I don't know how many times already. Եվ ես չես պատկերացնի, քանի անգամներ եմ այս խոսքը կարդացել։ Ecclesiastes 11:4. Դա Ժողովող 11:4-ն է։ He who observes the wind will not sow. Կամին մտիկ տվողը սերմը չի ցանիլ։ And he regards the clouds will not rain. Եվ ամպերին նայողը չի հնձիլ։ What is this? Ինչ է սա նշանակում։ This is a warning. Գիտես ինչ սա զգուշացում է։ It's a warning to you and me. Սա զգուշացում է քեզ եւ ինձ։ This is a warning to the people of God. Գիտես սա զգուշացում է Աստծո մարդկանց։ It speaks about the farmer. Սա խոսում է գյուղատնտեսի մասին։ Who is supposed to do something good. Որը պետք է ինչ-որ մի լավ բան անի։ To sow. Ցանի։ And to reap a harvest. Եվ այնուհետև հավաքի հունցքը։ But he needs good weather. Բայց գիտես ինչ, նա դրա համար լավ եղանակի կարիք ունի։ So the seed is washed away. Այո, չպետք է անձրև լինի, որ սերմը չլվատանի։ It shouldn't blow too much. Քամի շատ չպետք է լինի։ So this farmer is standing there. Եվ այդ պատճառով կանգնած է գյուղատնտեսը։ Knowing what he should do. Իմանալով ինչ պետք է ինքը անի։ But hesitating. Բայց չի շտապում, չի անում։ Waiting. Սպասում է։ Checking the wind. Ստուգում է, coming. Not good. Oh, I saw love, չէ։ Սպասում է։ Ստուգում է նորից։ He's waiting for perfect circumstances. Նա սպասում է կատարյալ հանգամանքների, որը երբեք չեն գալիս։ Sometimes my friend. Երբեմն իմ ընկեր։ Circumstances are not exactly as you want. Գիտես հանգամանքները հենց այնպես չեն, ինչպես որ դու կուզեիր։ You need to go in. Բայց դու կարիք ունես գնալու չնայած դրան։ Amen. Amen. Oh, I know people. Oh, yes, get them, Martik. You know, and they said, when they were finished with school, I'm going to go to Bible school. Yes, գնալու եմ աստվածաշան դպրոց. But not this year. Բայց այս տարի չէ. I need to rest now. Yes, հիմա կհանգստանամ. And okay, next year, but now I'm in university. It's not now. Հաջորդ տարին, բայց հետո բա չէ, ես համալսարան եմ գնացել։ And then I finished with university. Եվ հետո համալսարանն եմ վերջացել։ It's not now. Հիմա չէ, չէ։ Because I just found a girlfriend. Որտեվ հենց հիմա մի հատ աղջիկ եմ գտել։ And not this year because we're getting married. Եվ այս տարի էլ չենք կարող գնալ, որտեվ ամուսնանում եմ։ And then I got the first child. Եվ հետո երեխան է առաջի ծնվում։ And then Եվ հետո life goes by. Կյանքը անցնում է։
And the adventure really never stops. Եվանուհետև այդ արկածային կյանքը երբեք չի սկսում դրա պատճառով. He's waiting. Ահա այս գյուղատնտեսը այս դա էլ անում է, սպասում է. Սպասում է, Աստված ասում է, գնա, ցանիր. And be brave. Եվ գիտես, խիզախ ես. Եվ կտեսնես. What God is going to do. Ինչ Աստված անելու. When I lived on a farm for many years. Ես գիտես, ապրել եմ շատ տարիներ. And every summer. Քաղաքից դուրս գյուղում, ամեն ամառ. To gather the harvest. Մենք պետք է բերք հավաքենք. But we needed good weather. Բայց գիտես, բերք հավաքելու համար մեզ լավ եղանակ էր պետք. Good if it rained in the harvest. Գիտես ինչ, եթե անձրև է, լավ չէ. But praise God. Բայց փառք Աստծուն. My father. Իմ հայրս. He was a good leader. Նա շատ լավ առաջնորդ էր. He was always sitting and watching the weather report. Նա միշտ իհարկե նստում ու լսում էր եղանակի տեսությունը. Բայց գիտես եղանակի տեսությունը երբեք լավը չի, այնտեղ ասում են միգուցե անձրև. Եվ գիտես ինչ, երբեք դու այդ պատճառով չես կարող իմանալ. Every summer. Բայց ամեն ամառ the day came when my father said. Եվ գալիս էր մի օր, երբ որ իմ հայրս վերեր կենում ու ասում էր. Today we'll cut the grass. Այսօր մենք խոտն ենք հնձելու. No matter. Կապ չունի. What the meteorologists are saying. Ինչ են ասում այդ եղանակի տեսները. Today we'll cut the grass. Այսօր խոտը հնձելու ենք. Tell your neighbor. Ասա կողքինիդ. Today we'll cut the grass. Այսօր մենք հնձելու ենք խոտը. Today we will cut the grass. Because my father knew. Որտեղ իմ հայրս գիտեր. And of all possible mistakes that he could make. Որովհետև ամենահնարավորին սխալը որ նա կարող էր անել, greatest mistake. Ամենամեծ սխալը դա ցայ նստել ու ոչինչ չանել. Because if you wait too long. Որովհետև եթե երկար սպասես, suddenly the grass starts to wither. Հանկարծ խոտը կփչանար. The nutrition is gone. Եվ գիտես ինչ, նա կկորցներ իր այդ սննդարար ընդունակությունը. There is no harvest. Եվ այդ դեպքում հուսք չէ լինի. And that is why these words. Եվ դա է պատճառը ինչու այս խոսքը. Սա նույնպես խոսք է Աստծո մարդկանց համար. Don't be like this farmer. Մի եղիր այս գյուղատնտեսի նման. Գիտես նա իր ողջ կյանքումը կանգնած էր. Եվ երբեք չէր էլ սկսում. Amen. Amen. And that is why. Սա է պատճառը ինչու. When it comes to Joshua. Երբ որ գալիս է Եսուի մոտ. And when it comes to the to the story about his life. Եվ որ գալիս է նրա կյանքի հետ կապված պատմությանը. We see God saying again and again. Եմ եք տեսնում ենք այստեղ Աստված նրան նորից ու նորից ասում է. Հեսու. You need to be courageous. Դու պետք է քաջ լինես. Be courageous. Քաջ եղիր. Be courageous. Քաջ եղիր. And four times in one chapter. Եվ 4 անգամ մի գլխում ասում է. He does that. Նա անում է դա. Որովհետև քաջությունը կարևոր է։ Մանավանդ նմանատիպ խաչմերուկումը։ Ես հավատում եմ, որ ձեր եկեղեցին դուք կանգնած եք ուղակի ճեղքման եզրին։ Մեծ մակարդակի անցնելու։ Ես հավատում եմ, որ Աստված պատրաստում է իր հոգին թափել ձեզ վրա։ Բացելու նոր դռներ ձեր առջև։ Demands something of us also. Եվ գիտես ինչ դա ունենալու համար մեզնից նույնպես մի բան է պահանջում. That we dare to follow. Որ մենք համարցակվենք հետևել. Because courage, my friend. Որովհետև գիտես կարելի է քաջությունը կորցնել իմ կեր։ I know that myself. Ես գիտեմ ինքս իմ կյանքում։ I'm also a pastor. Ես նույնպես հովիվ եմ։ And sometimes when I speak with people. Երբեմն երբ որ ես խոսում եմ մարդկանց հետ. And I remember. Ես հիշում եմ։ How they were. Ինչպես են նրանք հոգնած։ How they prayed. Ինչպես են նրանք երկար տարիներ աղոթել։ And now they are still praying. Եվ հիմա նայում ես, էլի են աղոթում։ Not the way they prayed. Բայց հանկարծ նկատում ես, որ այնպես չեն, ինչպես առաջ էր։ Fire is not there. Կրակը չկա։ The expectation is not there. Այս սպասողականությունը չկա։ I meet some people. Ես հանդիպել եմ որոշ մարդկանց։ And I remember how they talked about their church. Եվ հիշում եմ ինչպես էին նրանք խոսում եկեղեցու մասին։ Oh my church. Օ իմ եկեղեցի։ Դա աշխարհի ամենալավ եկեղեցին է։ And they're still there. Եվ նայում ես տարիներ հետո տեսնում ես էլի եկեղեցում են։ Բայց այդ նույն ձևով չեն ոնց որ առաջ էր։ Եվ ես ինքս իմ կյանքից նույնպես գիտեմ։ Դա է պատճառը ինչու։ Դու կարիք չունես հիմա ձեռք բարձ ասնելու։ Սա ուղղակի ես եմ։ Բայց ես կասեմ ինչպես եմ ես անում։ Ամեն տարի երբ ամառը վերջանում է։ Եվ ես օգոստոսին վերադառնում եմ նորից Մոսկվա։ Եվ ես զգում եմ, որ պետք է նորից հաղթեմ ու վերցնեմ քաջությունը իմ կյանքից մեջ։ Նոր տարի է սկսվում։
Ինչպես մածուրա։ How do you look upon the future? Ինչպես ես նայում դու ապագային։ How do you pray? Ինչպես ես դու աղոթում։ How what do you think about the church? Ինչպես ես դու մտածում եկեղեցու մասին։ And I need to be some place when I can pray. Եվ ես կարիք ունեմ այդ ժամանակ միտեղ գտնելու որտեղ կարող եմ աղոթել։ Pour out my heart before the Lord. Իմ սիրտս թափեմ Տիրոջ առջև։ And say it. Եվ ասեմ։ Just as they said in Acts chapter 2. Ասել այնպես ինչպես չորրորդ գլխում գործ առաքելուցի են ասում։ Եվ որ Երուսաղեմում հավաքվել է։ Give your servants to preach your word with all courage. Ti turko zavaknerin karuzel astso khoske khizakhutyamb. Lord help me. Տեր օգնիր ինձ. That I don't lose the courage of my life. Որ ես չկորցնեմ քաջությունն իմ կյանքին. That I do not miss your opportunity. Որ ես երբեք բաց չթողնեմ քեզնից տրված հնարավորությունները. Եվ ամենահիասքանչ բանը այն է. That God is always there. Որ Աստված միշտ դա մեզ տալիս է. He makes all things new. Նա ամեն բան նորոգում է. If we lose confidence in the future. Եթե մենք ապագայի նկատմամբ վստահությունն ենք կորցնում. He has new life to give. Նա ունի նոր կյանք մեզ տալու. If you believe that, եթե դու հավատում ես դրան, let's give the Lord a big clap. Եկ Տիրոջ հիմա մի մեծ ծափարություն տան. Amen. Amen. I want to be like David. Ես ուզում եմ լինել Դավիթի նման. I'm not saying I am like David. Ես չեմ ասում ես Դավիթն եմ. But I want to be like David. Բայց ես ուզում եմ Դավիթի նման լինել. When Goliath, երբ որ Գողիաթը standing there and scaring the whole people army of Israel. Կանգնում էր եւ ողջ Իսրայելի մարդկանցը վախեցնում. David comes in. Դավիթն է գալիս։ Let no man fear. Եվ ասում է թող ոչ ոք չվախենա։ We are going to slay the giant. Մենք Գողիաթին կտապալենք։ Heart of everybody rise. Եվ ամեն մեկի սիրտը բարձանում է այդ պատճառով։ Աստված ուզում է որ դու այդպիսի մարդ լինես։ When you come to the home group. Երբ որ դու մտնում ես քո տնային խմբակը։ When you come to the church. Երբ որ դու մուտք ես գործում եկեղեցից։ The heart of those who rise. Դու բարձացնում ես քո կողքի քեզ շփող մարդկանց։ Amen. Amen. God said to Joshua. Աստված ասում է Հեսուին։ Joshua I'm with you. Հեսու, ես քեզ հետ եմ։ Քաջ եղիր։ Courageous you can be. Քաջ դու կարող ես լինել։ In a church of 3 members. Եկեղեցում որտեղ 3 անդամ կա։ And in a church of 3000. Եվ դու քաջ կարող ես լինել եկեղեցում որտեղ 3000 անդամ կա։ Ամեն, որովհետև քաջությունը սրտի հետ է կապված։ Amen. Amen. Because when they entered the land. Որովհետև երբ նրանք մուտք գործեցին։ When they entered the land. Երկիր։ There were giants there. Այնտեղ կային հսկաներ։ There were fierce battles. Գիտես ինչ, այնտեղ կային վայրի պատերազմներ։ It was not always easy. Եվ միշտ չի որ հեշտ է։ And we know how life is. Եվ մենք գիտենք կյանքը ինչպես է։ In life there are tragedies. Գիտես կյանքում կան ողբերգություններ։ In life there are disappointments. Կյանքում հանդիպում ես հիասթափությունների։ There are temptations. Կյանքի մեջ հանդիպում ես փորձությունների։ And so also for the people of Israel. Եվ նույնն էր Իսրայելի մարդկանց հետ։ Joshua was the leader. Բայց Հեսուն ավակ էր։ And he needed the heart of Elijah. Եվ նա կարիք ուներ առյուծի սիրտ ունենալ։ He needed to always say to the people. Նա կարիք ուներ միշտ ասելու մարդկանց։ The Lord is with us. Տերը մեզ հետ է։ There is another city. Կա մի ուրիշ քաղաք։ There is another place. Կա մի ուրիշ վայր։ Amen, come on. Եկ գնանք։ We need to go there also. Եկ գնանք իրար հետ միասին այնտեղ նույնպես։ And step by step. Եվ քայլ առ քայլ։ They got the land. Նրանք վերսեցին երկիրը։ This was the best time. Դա ամենալավ ժամանակն էր։ History of Israel. Իսրայելի պատմության մեջ։ It was not the easiest time. Հեշտ ժամանակ չէր։ Something new begins in Joshua chapter 2. Բայց Հեսու առաջի գլխում ինչ-որ մի նոր բան սկսվեց։ And it begins with God saying to him. Եվ դա սկսվեց այս խոսքերից, այն ինչ որ Տերը ասեց մի մարդու։ I'm with you. Ես քեզ հետ եմ։ Քաջ եղիր։ At Christmas. Ծննդյան տոն։ I got a lot of Christmas presents. Գիտես, ես ծննդյան տոնին շատ նվերներ ստացա։ New tie. Ստացա նոր փողկապ եւ նոր վերնաշապիկ։ Բայց այս տարի։ Best Christmas present I got. Ամենալավ ծննդյան նվերը, որ ես ստացա։ Was from a brother. Դա մի եղբոր կողմից էր։ He gave me actually documentary series made by BBC. Նա տվեց BBC-ի կողմից վավերագրական ֆիլմերի ժողովածու։ It was called the seven industrial wonders of the world. Վերնագիրը այսպես էր. 7 արդյունաբերական հրաշքներ աշխարհի։ And it was kind of a seventh begins engineering industrial project. Եվ ինժեներական արդյունաբերական մեծ հրաշք պրոյեկտներն էր, որոնք աշխարհում տեղի են ունեցել։ Այսինքն ամենամեծ նավը, որը կարողացել էին կառուցել։ The first cross the continental railroad. Առաջի միջաշխարհամասային երկաթգիծը. The Panama Canal. Գիտես ինչ, Պանամայի կանալը։
All these industrial things that nobody thought was possible. And what really inspired me is that every time, say every time, it was always like this. There was one guy who said, we can do it. And there was a Եվ կային հազարներ, որոնք ասում են, չէ, չէ, չենք կարող։ Գիտես ինչ, նույն պատմությունը ամեն անգամ, մի մարդ ասում է, մենք կարող ենք կառուցել այս երկաթգիծը, նրանք ասում են, չենք կարող։ Մի մարդ ասում է, մենք կարող ենք կառուցել այդ կանալը, ամեն մեկն ասում էր ոչ։ Եվ գիտես հետաքրքիր բանը այն էր, որ այդ մարդկանցից, ով որ ասում էր կարող ենք, համարյա բոլորը քրիստոնյա են, որովհետև կա մի բան տիրոջ հետ կապված, ես ասում եմ, կա մի բան տիրոջ հետ կապված, որը որ սարքում է քեզ մարդու, որը հավատում է անհնարինին, կա մի բան քաջության հետ, որը գալիս է տիրոջից, և ես ուզում եմ նման մարդ լինել, ամեն, և Աստված ուզում է քեզ այդպիսի մարդ լինել, որ քեզ հիշեն, մարդ, որը որ ասում ես, Աստծո օգնությամբ, դա կանենք, եթե Տերը մեզ հետ է, ով կարող է մեզ հակառակ լինել, որ եկեղեցին կհաղթի, մենք կտեսնենք երկիրը, եւ այն ինչ որ Աստված խոսել է, դա կիրականանա, ամեն, այսօր, դա 25-ն է մայիսի, 2014 թվական, եւ ես հավատում եմ, որ ես այստեղ եմ, խոսք ձեզ տալու, խոսք այս տարվա համար, խոսք այս գարնան վերջի համար, խոսք այս ամսվա համար, այսպես է ասում Տերը, մի վախեցիր, ես ձեզ հետ եմ, քաջ եղիր, ամեն, եկ տանք Տիրոջը բարձր ծափարություն, Եկ տանք Տիրոջը բարձր ծափարություն, ամեն, եկ ոտքի կանգնենք նույնպես ամեն մեկս, եկ ամեն մեկս ոտքի կանգնենք, Երկնային Հայր, Երկնային Հայր, մենք շնորհակալ ենք, Lord, for this Sunday morning. Տեր, մենք շնորհակալ ենք այս կիրակի առավոտյան համար, we thank you, Father. Մենք շնորհակալ ենք Հայր, standing in front of you. Երբ կանգնած ենք այստեղ քո առջև, we know that you are here. Մենք գիտենք, որ դու այստեղ ես, with your Holy Spirit. Քո Սուրբ Հոգով, Տեր, բարձրացրու, to challenge, մարտակոշկցի, to heal, բժշկիր, to comfort, մխիթարիր, and to bring your life. Եվ բեր քո կյանքը, thank you, Father. Ես շնորհակալ եմ Հայր, for every lesson of faith in the Bible. Աստվածաշնչի մեջի ամեն մի հավատքի դասի համար, Abel taught us to give by faith. Գիտես, Հաբելը սովորեցնում էր մեզ հավատքով տալ, Abraham taught us to live by faith. Աբրահամը մեզ սովորեցնում էր թողնել հավատքով, Moses taught us to not be afraid by faith. Մովսեսը սովորեցնում էր մեզ չվախենալ հավատքով, Joshua. Եվ Հեսուն սովորեցնում էր մեզ հավատքով քաջ լինել, եւ այդպես թող լինի Հիսուսի անունով, ամեն։
ես կիսվեցի այսօր. I believe his word to us as a body. Այնիշ կիսվեցի հավատում եմ, որ դա խոսք է մեզ որպես մարմին. But it can also very much be a very specific prophetic word but to some of you who are here today. Նույնպես սա մարգարեական յուրահատուկ խոսք է ամեն մեկի անձամբ ձեր անձնական իրավիճակների հետ կապված. Let me ask you again. Եվ այդ պատճառով թույլ տու նորից հարցնեմ. What makes your heart burn? Ինչն է, որ դու մտածում ես, քո սիրտը ուրախություն է պատճառում. Makes you glad. Ինչն է, որը որ քեզ ուրախություն է բերում. Something. Ինչ որ մի բան. The Lord has put there. Որը Տերը դրել է քո ներսում. Sometimes it is Jordan. Բայց երբեմն Հորդանանն է կանգնում այնտեղ. Եվ դա պետք է անցնվի հավատքով. When I was finished Bible school. Եթե ես երբ որ ես ավարտեցի Աստվածաշան դպրոցը. I come from a church in Norway that was very famous. Ես գալիս եմ, ես մի եկեղեցուց եմ Նորվեգիայի, որը որ շատ հանրաճանաչ է. It was like a center for a charismatic revival. Դա խարիզմատիկ արթնության կենտրոնն էր. The church had big conferences. Եկեղեցին մեծ կոնֆերանսներ ունի. You know, people came not only from Norway, they came from other countries. Մարդիկ գալիս են ոչ թե միայն Նորվեգիայից, այլ ուրիշ բոլոր երկրներից այնտեղ. Senior pastor was very very well known. Գիտես գլխավոր հովիվը շատ հանրաճանաչ անձնավորություն էր. Days before I finished Bible school, the pastor quit in the big scandal. Եվ գիտես ինչ, մինչև մի քանի օր Աստվածաշան դպրոցը ավարտելը, եկեղեցու գլխավոր հովիվը մի մեծ սկանդալի մեջ ավարտեց իր ծառայությունը. And I came from Bible school. Եվ ես եկա Աստվածաշան դպրոցից. I remember. Եվ ես հիշում եմ. As it was yesterday. Ոնց որ դա երեկ էր. When the board of elder gathers. Եվ որ հավաքվեց խորհուրդը եկեղեցու. They invited me. Նրանք այնտեղ ինձ կանչեցին. And they say we have no pastor. Եվ ասացին մեր եկեղեցին հովիվ չունի. All we have is Matsula. Մենակ մեկին որ կարող ենք առաջարկել, դա դու ես Մացուլա։ He has been in Bible school. Որտեւ Աստվածաշան դպրոցում ես եղել։ The leader of the board turned to me and said. Եվ անհետև գիտես ինչ, այդ խորհրդի անդամներից մեկը ավակը ինձ ասեց. You're going to be the spiritual leader. Նա ասեց, սրանից հետո դու ես լինելու հովիվը, գլխավոր առաջնորդող այս եկեղեցին։ I had never even preached. Ես նույնիսկ չէի կարոզել մինչև դա։ None of you. Մեկ անգամ։ Will can understand. Եվ ես այս ոչ մեկը չի կարող հասկանալ։ Ինչպես փոքր էի ես ինձ զգում։ Oh my God. Ես ասում եմ, ով իմ Աստված։ But at the same time. Բայց նույն ժամանակ։ I knew. Ես գիտեի։ This is God's hour. Որ եթե սա Աստծո ժամն է։ This is God's time. Եվ եթե սա Աստծո ժամանակն է։ I have to take it. Մենք դա պետք է վերցնենք։ I have to take it. Եվ դա պետք է վերցնենք։ If God says. Եթե Աստված ասում է։ I can. Ես կարող եմ։ Then I can. Ուրեմն կարող եմ։ If God says go. Եթե Աստված ասում է գնա։ Then I go. Ուրեմն կգնամ։ If God says. Եթե Աստված ասում է։ Cross the Jordan. Հորդանանը կտրիշ։ Then I cross the Jordan. Ուրեմն կկտրեմ ես Հորդանանը։ Amen. Amen. God said to Joshua. Աստված ասեց Հոսուին։ There is something in front of you. Կային շուտ մի բան քո առջևում է։ But you're going to need courage. Բայց դու քաջության կարիք ունես։ But I am with you. Բայց ես քեզ հետ եմ։ As I was with Moses. Ինչպես Մովսեսի հետ էի։ I will be with you. Ես կլինեմ քեզ հետ։ And so also. Եվ այսպես ու այսպես։ Today, I saw. I want to pray for you. Yes, ուզում եմ քեզ համար ավարտել. There are some people here. Կան այստեղ որոշ մարդիկ. And the Lord has challenged you. Եվ Տերը, այո, մարտակոչ է։ Amen. And the Lord. Եվ Տերը. He's going to release something over you today. Ինչ որ մի բան այսօր բաց կթողնի ձեզ վրա։ Put your hand on your heart. Դիշ ձեռքդ սրտիդ։ And let us say like this together. Եվ իրար հետ միասին եկ այսպես ասենք։ Heavenly Father. Երկնային Հայր. I thank you. Ես շնորհակալ եմ։ That by the blood of Christ. Որ Քրիստոսի արյամբ I am your child. Ես քո զավակն եմ. I thank you. Ես շնորհակալ եմ. For your hand over my life. Ես քո ձեռքին իմ կյանքի համար. And Lord help me. Եվ Տեր օգնիր ինձ. In the day you call me. Այն օրերի մեջ որ կանչել ես. To be courageous. Լինելու քաջ. If you are with me. Եթե դու ինձ հետ ես. Who can be against me? Ով կարող է ինձ հակառակ լինել? I thank you Lord. Ես շնորհակալ եմ Տեր. For the life of the Holy Spirit. Սուրբ Հոգու կյանքի համար. For guidance and joy. Գիտես առաջնորդության եւ ուրախության համար. And for courage. Եւ քաջության. In the Holy Spirit. Սուրբ Հոգով. In Jesus name. Հիսուսի անունով. Amen. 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 Եթե Աստված մեր կողմ է, չի կանգնեցնի ոչինչ մեզ, եթե Աստված մեզ հետ է, ինչն է հակառակ, եթե Աստված մեր կողմ է, չի կանգնեցնի ոչինչ մեզ, եթե Աստված մեզ հետ է, ինչն է հակառակ.
Lord, we bless this church. We bless the work of the Lord. In his city, in his country, and on the mission field. I thank you, Father. Pastor Artur, Lucine. I thank you for all the pastors, all the leaders, every church member. Thank you for the youth and the children. I thank you, Lord, for your hand upon this world. And today, Father, we proclaim your blessing. We proclaim, Father, your life. Father, today we proclaim your good hand upon this world. Thank you, Lord, that with a strong hand and with an outstretched arm, you're leading this church and all other Word of Life churches into the future. We thank you for that, Lord. We give you the glory. All things Amen. Or of you, by you, and to you. In the name of Jesus Christ. Jesus Christos. Amen. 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 Blessed be the name. Orniavat lini astoanene. Praise the Lord. Parti Joche. Praise the Lord. Parti Joche. Amen. Parti Joche. Praise the Lord. Then I want to invite you to say yes to Jesus. Let's give them a warm hand. You're up on the balcony. Or if you're down here, I want to say yes to Jesus. Not only to know him as someone far away, but yes to him as your Lord, as your Savior. I said on the meeting yesterday, in our church in Moscow, we have so many different people. We have former drug addicts, alcoholics, homeless. God has given them a new life. But not only those kind of people. We also have people like my wife. She grew up not knowing God. But she had everything that a young girl needed. Rich parents. She was pretty. She was clever in school. Clever in sport. Singing in a pop group. She had everything a young girl. Եվ երիտասարդ որպես աղջիկ ամեն ինչ ուներ, բայց չուներ խաղաղություն իր սրտի մեջ, որովհետև առանց Աստծո կյանքը դատարկ է, կապ չունի ինչ էլ մենք ունենանք, և դա է ինչու Հիսուսն ասեց,
եկեք ինձ մոտ եւ ես կվերցնեմ ձեզ վրայից այդ բեռը եւ դուք կճանաչեք Աստծուն եւ կլնեք հաշտված Աստծո հետ ահա կյանքը հենց այդտեղից հետո է սկսում Thank you so much. Շատ ճնորակալություն ձեզ. Ես կասեմ եկեք իրար այդ միասին կրկնենք այս աղոթքը։ Դալիշ նույնպես կրկնի։ Եղավ, ասեք, Աստված, քո առջև եմ կանգնած։ Խնդրում եմ Հիսուս, ներիր իմ բոլոր մեղքերս։